Պարոն Դեման, շնորհակալություն զրույցի հավերն ընդունելու համար։ Արդեն մոտավոր 2.5 ամիս մեր երկիրը հայտնվել է դժվար հաղթահարելի իրավիճակում։ Մեզ պարտադրված պատերազմը ավարտվեց կապիտուլյացիայի ակտով։ Վարչապետ Աթոռը զբաղեցնող անձը բոլորից գաղտնի պարտության համաձայնագիր ստորագրեց, որի արդյունքում մենք տարածքային կորուստներ ունեցանք, կորցրեցինք Արցախի 1/3-ը, վտանգվեց նաև Հայաստանի Հանրապետության միջազգային օրեն ճանաչված սահմանները, հատկապես հարավային սահմանը, գիտենք այնտեղ ինչ է կատարվում։ Պատերազմի 45 օրերի ընթացքում դուք այն մարդկանցից էիք, ում լավատեսությունը չլքեց, դուք չկորցրեցիք հաղթանակի նկատմամբ ձեր հավատը, համենայն դեպս դա էին հուշում ձեր հրապարակային գրառումները։ Սպասում եք այսպիսի ելքի։ Նախ հանուն օբյեկտիվության պետք է նշենք, որ պատերազմը պաշտոնապես չի ավարտվել։ Պատերազմները ավարտվում են զինադատարով եւ հաշտության կամ խաղաղության դաշնագրերով, պայմանագրերով։ Այս պայմանագրության փաստաթուղթը, որը հրապարակվել է նոյեմբերի 10-ին, ընդամենը հրադադարի ավելի ընդարձակ ձևեր, որոշ տարեր ուներ նաեւ զինադատարի, բայց դա պաշտոնական զինադատար չի։ Ինչու ենք սա ասում, որովհետև նախորդ զինադատարը, որով դադարեցվել էին լայնածավալ պատերազմական գործողություններ, այլ ձևաչափ ուներ, այլ ստորագրող կողմեր ուներ։ Հետևաբար այստեղ լուրջ աշխատանք կա այդ զինադատարը վերջնականապես պատրաստելու եւ նախապատրաստվելու դրան իհարկե։ Ինչ վերաբերում է իմ լավատեսությանը, շատերի համար դա անկարելի չէր, իմ պահվածքը միգուցե զարմանալի էր, բայց կար երկու երես, այս ընթացքում 44-45 օրվա ընթացքում։ Նախ դու պետք է գիտակցես, որ քո խոսքը եւ գրառումները մաս են կազմում ընդհանուր պատերազմի մեջ գտնվող երկրի քարոզչական, տեղեկատվական գործողությունների։ Այսինքն կար գիտակցում, որ դու պետք է աշխատես ոչ թե ցույց տաս երբեմն այն ինչ որ կա, այլ պետք է հակառակորդին տաս մոլորեցնող, երբեմն ոչ ճիշտ, երբեմն կիսաճշմարտություն, եւ դա տրամաբանությունն է պատերազմական ընթացքի։ Ես ցավում եմ, որ մեզանում դա դարձավ մնաց եւ մնում է դերևս անհատական ձեռնարկների եւ անհատական գիտակցության մակարդակով, այսինքն ինստիտուցիոնալ համալիր մոտեցում այս քարոզչական հուժկու գրոհին, որը ուղեկցվում էր եւ նախորդում էր իհարկե պատերազմին, չգիտակցվեց այսքան գրելուց եւ ոչ միայն ես դրան եմ անդրադառնում, շատերն են դրան անդրադառնում, որ եւ ադրբեջանական ճակատ ունենք, եւ թուրքական, եւ արևմտյան, եւ իհարկե ռուսական, որտեղ ադրբեջանական նույն փողը աշխատում է, հա։ Իմ լավատեսությունը պայմանական ասած, ուղղակի ունի երկու այդպես երես, նախ չպետք է թույլ տալ, որպեսզի խոճապային տրամադրություններ առաջանա թիկունքում։ Դա ամենակարևոր պայմաններից մեկն է, բայց այստեղ պետք է նաև մի կարևոր հանգամանք ասենք, որ բոլորս փորձել ենք հետևել պաշտոնական լրատվությանը, դա էլ է պատերազմի կանոններին համապատասխանում, բայց ինչ տեղ ունեցավ պաշտոնական հաղորդագրություններով, բոլորս տեսանք, դա ուղղակի ես կասեի մտածված եւ մշակված, ուրիշ բառեր չեմ գտնի եւ ուրիշ վատ բառեր չեմ օգտագործի, ապատերեկատվությունը եւ իրերի դրվածքը ներկայացես բոլորովին այլ լույսի տակ եւ այստեղ եթե փորձենք հարց տալ արդյոք դա նույն տրամաբանությունից էր խոճապ չառաջացնելու եւ պատերազմական տրամաբանությամբ այլ բան ասել, որպեսզի հակառակորդի մոտ այլ տրամաբանություններ աշխատեն եւ այլ մտայնություններ, ապա այստեղ այդ հաստատումը քննություն չի բռնում, որովհետեւ մենք դրա հետ կապված պետք է հարցեր տանք նախ ընդհանուր զորահավաքի հետ կապված, ջոկատային տրամադրությունների, ռազմամթերքի տրամադրման, վատ կազմակերպման եւ դա բխում է դրանից, այսինքն եթե դիտարկենք առանձին, մենք պատասխանը չենք ստանա։ Սա իմ պայմանական լավատեսության հետ կապված, բայց բոլորին հասկանալի է, ես գրառումներ անում եի 3 լեզուներով։ Հայերեն ներքին լսարանի համար, անգլերենը միջազգային լսարանի համար, ռուսերենը հասկանալի արդեն դա ավելի շատ ադրբեջանական լսարանի համար էր, այո, որտեղ պետք էր նաև պայքար, դա պայքարի ձև է։ Պատերազմը ունի իր տրամաբանությունը, եթե քիչ թե շատ դու գիտես պատմություն,
Թուրքիայի պատմություն, Ադրբեջանի պատմություն, դա պետք է վերածել ուղղակի զենքի։ Այստեղ շապիկը ակադեմիական օբյեկտիվության պետք է մի կողմ դնել, որտեղ երկիրը գտնվում է պատերազմի մեջ։ Ցավոք սրտի շատ գոլեգաներ, գործընկերներ թե Հայաստանում, թե Սփյուռքում գերադասեցին չհակնել իրենց գիտելիքներով պատերազմի մեջ գտնվող երկրի այդ շապիկը եւ պայքարի մեջ մտնել քարոզչական դաշտի մեջ։ Իսկ մի մասն էլ ընդհանրապես այլ շապիկ ակավ։ Փորձեց այսպես չեզոք դիրք գրավել ադրբեջանցիների եւ հայերի միջեւ։ Դա սփյուռքահայ գործընկերների մասին եմ ասում։ Չանդրադառնանք թե ինչի արդյունք էր դա։ Իսկ սպասում եք այսպեսի ավարտ պանդեմիան այնուամենայնիվ։ Իհարկե ոչ, մենք շատ լավ գիտակցում ենք, ես էլ շատ լավ գիտակցում ենք, թե ինչ է Ադրբեջանը իր ներուժով, հզորությամբ եւ Թուրքիայի պարագայում մուտքը ել ավելի մռայլ էր մեզ դրամադրում ելքի հետ կապված, բայց բազմաթիվ հարցեր են առաջ գալիս այստեղ։ Նախ ռազմական գիտելիքներից տարական գիտելիքներ ունեցող մարդը ռազմագիտության, պատերազմի, քարտեզագրության, եթե հետևում էր դեպքերի ընթացքին, անդադ հարց էր տալիս, թե ինչպես կարող է ադրբեջանական բանակը այսպիսի երկար մարշեր կատարել, հա, այսպիսի երկար ճանապարհներ բացել, հարտավայրը հասկանալի է դեպի արևմուտքի ուղղությամբ, հա, բայց հյուսիսի ուղղությամբ, որտեղ հնարավոր էր բազմաթիվ դիվերսիոն, խափանարար գործողություններով, փոքր խմբերով մատակարարումը եւ նրանց հասանելիությունը դեպի Շուշի կասեցնել, դա չարվեց։ Այստեղ բազմաթիվ հարցեր կան։ Ինչու էր դա խափանվել, ինչու դա չէր արվում եւ վերջապես այն հարցը ովքեր էին Շուշիում նոյեմբերի 9-ի դրությամբ եւ ինչու այն ուղակի հանձնվեց, սրանք ապագայի պատմաբանին չպետք է թողնել։ Սա պետք է ներկայիս ռեժիմով քննարկել, բացահայտել, եթե կան մեղավորներ, նաեւ պատժել։ Ովքեր էին ամսին 9-ի Շուշին պանդեմիան։ Հայկական զինուշ։ Ես գրառում արեցի 3 օր առաջ, երբ որ այդպիսի մեծ պանիկա առաջացավ Շուշիի հետ կապված, նշեցի, որ Շուշին գրավելու համար ինչու է ես այդպես գրում։ Ես հասկանում եմ, որ կա տրամաբանություն պատերազմական, որ հսկա քաղաքը, որը Դարավանդի վրա է գտնվում, մեծ ժայռի, որտեղ հասանելիություն չկա, այնտեղ շատ փոքրատիվ զինուշ պահելով եւ ճիշտ պաշտպանական գոտիներ ստեղծելով, հա, պաշտպանական կետեր ստեղծելով կարելի է խափանել ցանկացած հարձակում եւ գրավման փորձ։ Բայց մեկ ուրիշ խապկանք եւս տեղի ունեցավ։ Ես կարծեցի, թե այդ Շուշին այն մեծ պարկն է, որտեղ պետք է թողնեին փոքրիկ խմբերով ադրբեջանցիները բարձրանային, մուտք գործեին այդ էյֆորիկ տրամաբանությամբ, ով է առաջինը մտնելու եւ դա դարձնել ուղակի աղաց ադրբեջանական այդ հարձակողական ուժի, ընդ որում հարձակողական, որտեղ այնտեղ չկային տանկեր, զրահատեխնիկա, դրանք հետիոտն զինուժներ, այսինքն հետևակներ։ Հետևակի հարձակման միջոցով Շուշի գրավել դա անհնար է։ Շուշին երկարատև պաշարումով կարելի էր գրավել, եթե ասում եմ այնտեղ ճիշտ կազմակերպեր պաշտպանություն։ Բայց ես ունեմ իմ պատասխանը, ինչու դա տեղի ունեցավ, ուղղակի դեպքերի արագացում տեղի ունեցավ։ Ռուս խաղապանները արդեն վաղուց ժամանել էին, սկսել են ժամանել, որովհետեւ ապահովեր Ալիևի ստորագրությունը, իսկ այն ենթադրությունն է, որպեսզի ապահովեր Ալիևի համաձայնությունը, որպեսզի ըստ միջազգային օրենքի ռուս խաղապանները տվյալ դեպքում զինուժ օգտագործեն, հա, տեղաբաշխվեին միջազգայինորեն Ադրբեջանի տարածքում եւ Հայաստանի սահմանը հատելով մտնեին Ադրբեջանի տարածքով Արցախ, հա, դրա համար պետք էր այդ ստորագրությունը։ Սա է իմ ենթադրմամբ տեղի ունեցել եւ չեմ ուզում թողնել այդ գլուխկոտրուկը ապակա պատմաբանների համար։ Շատ լավ, այս իշխանությունների օրոք մենք կունենանք որևէ բացահայտում, իրական բացահայտում պանդեմիան։ Իշխանությունը ինքնապահպանական բնազդից ելնելով շատ բացահայտումներ ոչ միայն չի անի, այլև կփորձի շեղել, կփորձի ապակոմնորոշել հանրությանը, առաջին հերթին Հայաստանի հանրությանը, եւ դա տեղի ունեցավ հենց առաջին իսկ վայրկյանից։ Պատերազմի սկսման։ Այև պատերազմի սկսման եւ պատերազմի այս հրադադարի ստորագրությունից հետո կապիտուլյացիա մեղավորներ փնտրելու դրվագներ շատ ակնհայտ Շուշին ոչ կարևոր քաղաք դժգույն եւ դժբախտ
այսպիսի հայտարարություն կարող է անել մեկը, որը ոչ միայն հայ չի, այլ չի գիտակցում իր պատմության, մշակույթի, ժառանգության, հիշողության ողջ ծանրությունն ու հարստությունը։ Այդպիսի մարդը կարող է իրեն թույլ տալ։ Իսկ եթե այդ մարդը Հայաստանի Հանրապետության վարչապետն է, վայ մեզ։ Պարոն Դեմիրյան, իհարկե Շուշիի անկումը շատ անպատասխան հարցերի տեղիք է տվել եւ շատ շատերի մոտ։ Այնուամենայնիվ, ինչու համար եղավ այս պատերազմը։ Արդյոք այս պահին վարչապետի աթոռը զբաղեցնող անձին լուրջ ալիբիներ էին պետք կապիտուլյացիայի ակտ ստորագրելու համար, ինչի արդյունքում ստացվեց պատերազմ եւ մենք պարտվեցինք ըստ Նիկոլ Փաշինյանի։ Շատ բարձ բացատրություն է, հա, եթե չէիք ուզում Ղարաբաղյան հարցը լուծվել, հա ձեզ պատերազմ եւ դա էլ համարյա ասվեց բառացիորեն։ Եվ ամբողջ ցինիզմը, ուրիշ բառ չեմ գտնում, ավելի վատ բառեր չեմ ուզում ընտրել այս բանին, այն է, որ անձը, որը ծրագրվել էր, երևույթը Թավշյա հեղափոխություն անունով, որը մշակվել էր վաղուց, հետևողականորեն, սա 2 տարվա բան չի։ Սա վաղուց մշակված ծրագիր էր, որը պետք է բերեր այս հանգուցալուծմանը կամ խաղաղ ճանապարհով, հա, հանձնելով Ադրբեջանի այդ տարածքները, անորոշ կամ ինչ որ կարգավիճակի քննարկումներով, բայց եկեք մի փոքր հետ գնանք դեպի ապրիլ 2018 թվականին։ Այդ ժամանակից սկսված առ մինչև պատերազմի սկիզբը կար երկրում որևէ լուրջ օրակարգ, ասենք պաշտպանողության, երկրի անվտանգության հետ կապված, ներքին խաղաղության, երկրի ամրապնդման, մենք ապրեցինք այս 2.5 տարին, ես անցյալ կատարյալով եմ ասում, որովհետև ինձ համար այս իշխանությունները դադարել են գոյությունը, դա պատմության տրամաբանությունն է այդպես, ոչ միայն իմ քաղաքացիական գիտակցություն ու մասնագիտական, հա, գիտելիքներն են դա ինձ մղում, որ ես այդպիսի եզրակացություն անեմ։ Մենք 2.5 տարի գտնվում ենք պերմանենտ ցնցումների մեջ ներքին։ Կեղծ օրակարգեր մեջտեղ բերելով, դրանց շուրջ հանրային անհանգստություններ, դատավարություններ, քաշքշուկ, ոստիկանական քաշքշուկ, դատավարություններ, կիսատ-պռատ հետաքննություններ, բռնել բացթողություններ, 2 ամիս on-line ռեժիմով երկիր կառավարել, որը շատ կասկածելի է, թե ինչու էր այդպես հեղափոխություն, հա, կարծես թե ժողովրդի ընտրյալները պետք է չվախենային շփվել եւ լրատվամիջոցների հետ եւ հանրության հետ, բայց 2 ամիսը գիտեք, փակ ռեժիմով էր։ Այն ժամանակ կովիդ չկար, հա, համավարակ չկար, բայց իշխանությունները գերադասում էին շփվել on-line ռեժիմով։ Մենք այստեղ գործ ունենք թերևս ֆենոմենալ մի երևույթի հետ, որը հիբրիդային գործողություն ես կանվանեի, թող հերքեն ինձ ապագա պատմաբանները, հիբրիդային գործողություններ, որտեղ այս իրադարձության մեջ համատեղվել էին շատ շահեր, շատ ուժային կենտրոնների շահեր։ Արտաքին ուժերի։ Միանշանակ արտաքին ուժերի, որոնց նաև սպասարկում էին որոշ ներքին ուժեր։ Ես անհանգստություն չունեմ խոսելու, ես իմ պարտքն եմ կատարում որոշ եզրահանգումներ եւ դատողություններ անել արկա գիտելիքների, փաստերի, երևույթների վերլուծությունից ելնելով։ Բերվեց այն, որը կարող է տեղի ունենալ առանց զոհերի, այլ միջավայրում, այլ կարգավիճակում, բայց այսօր ունենք այն ինչ որ ունենք։ Եվ դրա համար պետք է չէ փնտրել պատասխանատուները կան։ Եվ իրավիճակի համար նաև պետք է պատասխանատվություն կրել, սա պարտադիր է։ Պարտադիր է։ Ոչ թե սա կոչ է վենդետայի, ինչպես դա մոտայիկ դարձավ, հա, 2.5 տարի առաջ, այլ ամեն մեկը պետք է ստանան իր արածի կամ չարածի պատասխանը։ Պետությունները այդպես են կառուցվում, այդպես են ապահովում իրենց հետագա երկարակեցությունը։ Հանրությունները, հասարակությունները պետք է դաս քաղեն սխալներից, որպեսզի նույնը չկրկնեն։ Պարոն Դեմիրյան, ձեր կարծիքով ինչու էր վարչապետի աթոռը զբաղեցնող անձը պատերազմական գործողությունների ընթացքում պարբերաբար հիշատակում Սարդարապատի ճակատամարտ եւ համեմատում այն այսօրվա տեղի ունեցող պատերազմական գործողությունների հետ։ Ես չեմ ուզում քննել այդ տեքստերը պատրաստող անձանց տրամաբանությունը Սարդարապատի, միգուցե դա համախմբում առաջացնելու, համախմբման մղելու
կոչեր են, բայց փաստացի մենք ունենք այն, ինչ որ տեսնում ենք, հա, տապալված զորահավաք, ջոկատային հոգեբանություն 5-րդ սերնդի պատերազմի մասին ենք խոսում, որ մեր դեմ վարվում էր, իսկ մենք դեռ անվադողեր ենք գլորում եւ սկսում ենք ինչ որ ցանցեր քողարկման գործել, կարծես թե հա բանում ենք բլոկադայի մեջ ենք գտնվում Լենինգրադի եւ դա դարձնում ենք հայրենասիրության դրոշ թափահարելու համար, բայց ամենակոպիտ, ամենավտանգավոր եւ ծարսափ առաջացնող երևույթը դա պատերազմական իրավիճակում on-line կառավարումներ երկրի եւ ռազմական պետական գաղտնիքների on-line հրապարակավ, այսինքն եւ թշնամիներ իհարկե դրան հետևություններ անում, երբ որ առաջի դեմքը երկրի կոչ է անում գնալ Բուշլատ եւ Սաղավարտ վերցնել, հետևությունները մեկն անում, հայերը պատրաստ չեն պատասխան։ Երբ որ առաջի դեմքը կոչ է անում հարևանից գնացեք Բուշլատ եւ Սաղավարտ վերցրեք եւ ինչու, սա էլ երկրորդ մասը չմոռանանք, որովհետեւ ըստ պետական ինչ որ օրենքների պետությունը չի կարող ձեզ տրամադրել այդպիսի բաներ։ Սա էլ կար ելույթի։ Այսինքն դա կանխամտածված էր արվում։ Նման շեշտադրումներ, նման չգիտակցված տեղեկույթի հրապարակում, որը վտանգավոր է, անթույլատրելի է, պատերազմի հիգիենայի կանոնները այդպես խախտել է, այդպես ասենք։ Ես չեմ ուզում համոզված ասել, որ միտում կար։ Ես ուրիշ ձև եմ ուզում ձևակերպել։ Հանցավորությունը կայանում էր նրանում, որ չէր գիտակցվում պատերազմի վտանգավորությունը անվտանգության համար եւ չէր գիտակցում այն փաստաթղթի կարեւորությունը, որը կոչվում էր Հայաստանի անվտանգության ռազմավարություն, որը հրապարակվեց ամռանը 2 ամիս առաջ, հա, առաջաբանով, լուսանկարով, շեշտադրումներով, որտեղ Արցախի հանրապետություն եզրույթը չկար, կար Արցախ հասկացությունը, բայց այնտեղ հիշատակվում էր Հայաստանի որպես անվտանգության երաշխավորի կարևոր դրույթը, որը կոպտորեն խախտվեց բոլոր հնարավոր ձևերով։ Լավ, անցնենք տարածաշրջանային հարցերի քննարկմանը, պարոն Դեմոյան, ինչ է ի վերջո Թուրքիան ակնկալում, ինչ նկարտումներ ունի նա ներքաշելով իրեն Ղարաբաղյան հակամարտության մեջ։ Թուրքական խաղը բազմավևեռ է, ներառում է եւ նախին Օսմանյան կայսրության սահմաններ եւ այդ սահմաններից դուրս տեսնում ենք եւ նեոօսմանիզմի եւ պանթուրքանական նկարտումներ, մասնագիտական նրբություններ կան դրանց տարբերակելու, բայց Ադրբեջանի պարագայում 100 տարի եւ ավելի առաջ քննարկված թուրքիզմի, ինչ էր թուրքիզմը, դա պանթուրքիզմի առաջին քայլն է, երբ որ միավորվում էին Օսմանյան Թուրքիան եւ Ադրբեջանի տարածքը, դա թուրքիզմ էր կոչվում, որովհետեւ ավելի մոտ են, քան մյուս թուրքախոս ժողովուրդները։ Ամենայնպես պատմության մեջ այդպես է ընդունված, պատմագիտության մեջ դասակարգել։ Սա առաջին լուրջ փորձն էր 1918 թվականից հետո, երբ որ թուրքական զորքերը հասան Բաքու, այնուհետև գրավեցին Դերբենդը, Դաղստան նույնիսկ հասան, բայց առաջին համաշխարհային պատերազմում պարտություն կրեցին եւ դուրս քաշվեցին։ Այստեղ մենք տեսնում ենք եւս մի հետաքրքիր երևույթ, երբ որ դա տեղի ունենում Ռուսաստանի, փաստացի Սովետական Միության իրավահաջորդ պետության ամենավտանգավոր սահմանագոտում հայտնվում են եւ ահաբեկիչներ եւ նատոյական զինուժ։ Եվ դա հիմնավորվում է, որ միջազգային իրավունքով Ադրբեջանը ուներ այդպիսի իրավունքներ, այսինքն թույլ տալ այլ զինուժի իր տարածքում իրականացնել ռազմական գործողություններ։ Իհարկե այնտեղ նաև շատ նուրբ ակնարկ եղավ, թե ինչու դա տեղի ունեցավ։ Ես խոսում եմ Պուտինի ելույթի մասին, ինչու թուրքերը հայտնվեցին նախկին խորհրդային տարածքում եւ Ադրբեջանի տարածքում, որովհետեւ փլուզվել էր խորհրդային միությունը։ Տողատակը պետք է հասկանանք, որ ռուսական կողմը ունի լուրջ ծրագրեր թույլ չտալու, այսինքն թույլ տալով թուրքերին, այնուհետև թույլ չպետք է տա, որպեսզի նրանք ամրապնդվեին նախկին խորհրդային տարածքներում եւ ներկա բավականին մասշտաբային ներկայությունը եւ որ շարունակում է դեռ Արցախի տարածքում ռուսական զինուժի համալրման եւ տեղաբաշխման եւ հետագա ծրագրերը ակնհայտ են, որ դա 5 տարվա համար չի։ Խոսում է այն մասին, որ ռուսական կողմը բացառեց պաստորեն թուրքերի խարսխումը Ադրբեջանի տարածքում հստակ սահմանագծերով, թե որտեղ է թուրքերը եւ որտեղ են ռուսները։ Արդյոք թուրքերը իրենց այսօրվա առաջնորդ Էրդողանի այսպես վիրավորված ինքնասիրությունը, արդյոք նրանք կուլ կտան այս ռուսական փոքրիկ ապտակը, ընկերական ասենք, որ
ցույց տվեցին սահմանը, որտեղ թուրքերը կարող են անցնել եւ որտեղ չեն կարող անցնել, արդյոք նրանք կգնան առճակատման անմիջապես ռուսական կողմի հետ, թե կդառնան հրահրման գործիք, արևմուտքի հերթական բորբոքվող այսպես օջախները, որոնք կան Ռուսաստանի շուրջ, սա կտեսնենք մոտ ապագայում։ Եվ մյուս կարևոր հանգամանքն է, արդյոք մենք գործ ունենք ռուս-թուրքական խոշոր համաձայնության հետ, ինչպես դա տեղի ունեցավ 1920 թվականին։ Սա է ամենակարևոր եւ լուրջ մարտահրավերը, որը ցավոք սրտի կարծում եմ, որ այսօրվա ներկայ իշխանությունները լիովին չեն գիտակցում, որտեղ պետք է լինի հայկական կողմի շահը, խուսանավման եւ ստեղծված իրավիճակում ադապտացման ռազմավարությունը։ Այս քայլերին մենք պետք է պատրաստ լինենք։ Բայց իհարկե կան առավել հրատապ այստեղ հարցեր, Արցախի ռազմակալված տարածքի ազատագրում, փախստականների վերադարձ, բուն Արցախի տարածքն ենք մենք խոսում նախկին ԼՂՀ սահմանով, եւ իհարկե կարգավիճակի շուրջ խոսակցությունները, որտեղ պետք է մենք արդեն փորձենք տեսնել, եթե այստեղ համադրված են ռուսական եւ թուրքական շահերը, ապա բավական բարդ է լինելու։ Եթե կան հակասություններ երկու կողմերի մեջ, պետք է այդ հակասություններից օգտվել, որովհետև ռուսական կողմը մի քանի խնդիրներ այստեղ լուծում, Իրանի հետ կապված հարցեր կան, Թուրքիայի ծավալման բացառում եւ իհարկե որոշակի սանիտարական միջոցառումներ հենց Ադրբեջանում, որը լիովին արդեն դարձել էր Թուրքիայի կցորդը։ Մի բան, որը ռուսները վստահաբար թույլ չեն տա, որովհետև Ադրբեջանը բավական մեծ հարստություն է, որից Մոսկվան չի հրաժարվի։ Եվ կարող ենք դիտել մի քանի սցենարներ մոտ ապագայում Իլհամ Ալիևը կամ Իլհամ Ալիևին հաջորդող անմիջապես այդ մի գործողության միջոցով ուժը կվերադարձնի Ադրբեջանը միջազգային օրենքի համաձայն։ Ադրբեջանը։ Ես խոսում եմ մի երկրի մասին, որտեղ գտնվում են նավթային խոշոր հարստություններ, որտեղ արևմուտքը ունի լուրջ ներդրումը վերջին 25 տարիների ընթացքում։ Պետք է այստեղ հետևենք, տեսնենք ռուսական կողմը ունի այն ներուժը կամ ծրագիրը, որպեսզի Ադրբեջանին հետ բերի դեպի ռուսական ազդեցության գոտի։ Դա պետք է լինի մեկ հանգամանքով, հա, Ադրբեջանը դառնում է ՀԱՊԿ-ի անդամ եւ Մաքսային միության անդամ։ Եվ դա արվում է միջազգային օրենքի համաձայն, ինչպես Իլհամ Ալիևը ստորագրեց նոյեմբերի 10-ին այդ համաձայնագիրը, որը նույնպես ճնշման տակ է եղել։ Իլհամ Ալիևը փաստորեն ստանում էր ամեն ինչ, հա, մաքսիմում ինչ որ կարող ակնկալել, բայց կորցնում էր շատ կարևոր իր դաշնակցին Թուրքիային, որին թույլ չտվեցին մուտք գործել։ Դրա համար եղավ 20 րոպե դատարի խնդրանքը, որպեսզի խորհրդակցի Էրդողանի հետ։ Եթե կա ռուսական ճնշում, Ալիևի խուսանավման հնարավորությունը մինիմալ էր։ Նա պետք է միանշանակ ստորագրեր։ Եթե ստորագրում է այդպիսի փաստաթուղթ, հա, հետեւաբար պետք է պատրաստ լինի ստորագրի նաև մյուս փաստաթղթերը, որ իրեն բարեկամաբար կառաջարկեն, որտեղ այս բանը կա այլ իրավիճակ Ադրբեջանի տարածքում, ես չեմ խոսում Արցախի տարածքում, այո, դա Արցախի տարածքում է մեր համար, բայց եթե վերացարկվենք եւ խոսենք երրորդ դեմքով, Ադրբեջանի տարածքում այլևս տեղաբաշխված է ռուսական զինուժ 27 տարի անց։ Եվ այդ զինուժը վերահսկելու է բոլոր նավթային ուղիները, բոլոր մայրուղիները, հա, եւ թելադրելու է։ Հիմա պետք է այստեղ տեսնենք հաջորդաբար դա շատ շուտ չի լինելու, չպետք է ակնկալենք։ Հիմա ռուսական կողմը թույլ է տալիս Իլհամ Ալիևին, այսպես ասած, վայելելու հաղթանակը, չնայած Ալիևի դեմքից շատ ակնհայտ է, որ լուրջ մտահոգություններ եւ իրավունք ունի մտահոգվելու, որովհետեւ այս պայմանական ասած հաղթանակը տարալուծվում է եւ ջրիկանում է մի ամբողջ մեծ պարտության մեջ, որտեղ Ադրբեջանը փաստացի կորցրել է ինքնիշխանությունը։ Մի երկիր, որը հզոր նավթային ինդուստրիա ունի, ինքնաբավ է, ունի պետական պարտք եւ ունի տասնյակ միլիարդների հասնող պահուստային ֆոնդ նավթային, հա, եւ այսօր Ադրբեջանը իր ճակերտավոր հաղթանակի պատճառով շատ խոցելի է դարձել։ Պարոն Դեման, մենք տեսնում ենք ինչ է կատարվում Հայաստանի Հանրապետության հարավային սահմաններին, տարածքային ոտնձգություններ են իրեն թույլ տալիս մեր թշնամին,
կամայական ոտնձգություններ, անհասկանալի GPS համակարգով սահմանագծումներ են տեղի ունենում, ամենայն դեպս անվտանգային մասնագետները չեն հասկանում ինչ է նշանակում GPS-ով սահման գծել, ենթադրելով կամ մատնանշելով, որ միջազգային պրակտիկայում նման բան ուղղակի գոյություն չունի, GPS-ով որևէ տեղ եւ որևէ մեկը երբեք սահման չի գծել։ Եթե հաշվի առնենք այս իրողությունը, կարող ենք ասել, որ Ղարաբաղյան երկրորդ պատերազմով տարածաշրջանում ծխացող ցեղասպանության սկիզբ է դրվել։ Ես այդպիսի թունդ որակումներ չէի անի, բայց պոտենցիալը, որ կա ցեղասպանության վտանգ, իհարկե դա կա, պատահական չէ, որ այդ պատերազմը մենք որարկեցինք Ադրբեջանի դիմադրությունը որպես ցեղասպանությունը բացառող, կանխարգելող միջոցառում։ Մենք պատերազմը որակեցինք որպես հակաահաբեկչական, ակնհայտ էր, որ այնտեղ կան ահաբեկիչներ, որքան էլ որ դա արձանագրվեց, սակայն ոչ մի երկիր Ադրբեջանի դեսպանին չկանչեց բողոքի նոտա տալու համար, հասկանալի պատճառով, որովհետև բոլորը սպասում էին ելքի։ Իսկ որ ինչ որ գեղեցիկ բայ կարող են կանչել եւ բողոքի նոտայից հետո որոշ գործողություններն էլ դա էլ նույնպես չեն բացառում։ Կապած սահմանների հետ կրկին պետք է վերադառնանք պարտված իշխանության եւ նոր իշխանության կարևոր դրույթին, որևէ գործողություններ կա իշխանությունների կողմից, որոնք ստորագրել են Հայաստանի համար պարտավորական համաձայնագիր, լուրջ չի ընդունվի ոչ մեկ ուժային կենտրոնի եւ հատկապես Ադրբեջանի կողմից։ Նոր իշխանությունները իմ պատկերացմամբ պետք է առաջին քայլերից մի փոքր ապտակ տան Ադրբեջանին։ Եվ ես չեմ ուզում այս ներկայացնել որպես վիրավորված կամ խոցված ինքնասիրությամբ հայկական կողմի ներկայություն, այլ պետք է հստակ որոշակի զգուշացման տարրեր պարունակող գրություն կոչի ձևով, կոչ, որը նաև զգուշացում պետք է լինի ուղղված ադրբեջանական կողմին, զգաստացման, նաև սահմանների հետ կապված, նաև այսպիսի կոնֆլիկտային բառապաշարի եւ արտահայտություններ, որ շարունակաբար եւ Իլհամ Ալիևը եւ պաշտպանության նախարարը անում են։ Հիշենք, որ ռուսական կողմը անդադ շեշտում էր, որ կուտակվել էր երկու կողմից պատերազմական ռազմատենչ, այսպիսի լեքսիկա, Լավրովի խոսքերն են։ Մենք ուղղակի իրանց հիշեցնում ենք զգուշացման կարգով, որ եթե դուք չեք ուզում խաղաղություն, ուրեմն դուք այս կերպ խոսում եք ապակա պատերազմի մասին։ Իհարկե պատերազմ, որը հիմա ցանկալի չի բոլորի համար, համանազատման դելիմիտացիայի եւ դեմարկացիայի այդ գործողությունը իրականանում, դա չի կարող լինել միակողմանի։ Դա մենք կարող ենք համարել որպես պատերազմական գործողություն սուվերեն պետության դեմ, հա, եւ ըստ այդմ կիրառեն գործողություններ։ Ադրբեջանական հանդգնության ֆենոմենը գիտակցող իշխանություն պետք է լինի։ Հանդգնություն նագլեստ բառն եմ ես հայերեն թարգմանում, որտեղ նրանք կարող են մի փոքր ոգևորվել այս հաջողություններից եւ չկասեցնեն իրենց հետագա գործողություն։ Ուրեմն սառը ցնցուղի էֆեկտը պետք է ապահովի, բայց ոչ այս իշխանությունները, այլ նոր իշխանությունների առաջին քայլը պետք է լինի սառը ցնցուղ ապահովել Ադրբեջանի ոգևորության։ Պարոն Դեման, մենք փաստում ենք, որ այս իշխանությունը այլևս իզորու չէ կամ նրան որևէ մեկը լուրջ չի ընդունում, լուրջ քաղաքական տարածաշրջանային հարցեր քննարկելու խնդրում, վտանգի տակ է Հայաստանի Հանրապետության տարածքային անվտանգությունը արդեն Հայաստանի Հանրապետության եւ քաղաքական ենթատեքստով հարց եմ ուզում տալ վերջին հարցը, ինչու չի հեռանում այս իշխանությունը, միթե չգիտակցում, թե ինչի հանգեցրեց իր անհեռատես տգետ քաղաքականությունը։ Կամակորությունը հաշտվելու պատմական իրողությունների հետ եւ պատմական տրամաբանությունների, աշխարհակաղակական զարգացումների հետ ինձ համար նույնպես անհասկանալի է, բայց մի բան ես վստահ եմ եւ համոզված եմ, որ դա այլընտրանք չունի։ Պատմության տրամաբանությունը հուշում է եւ չկան, կարող լինել բացառիկ դեպքեր, միջնադարից երևի կամ ավելի հին ժամանակներից, երբ որ պարտված թագավորները մնում էին իշխանության կամ պարտված թագավորությունները փոքրիկ աղճատված տարածքներով շարունակում էին գոյություն ունենալ, բայց նրանք շարունակում են գոյություն ունենալ որպես վասալներ, որպես կախյալներ, որոնք հաղթված կողմի թելադրանքով էին առաջնորդում։ Ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ ոչ քաղաքական կուսակցության անդամ երբևէ չեմ եղել, իմ պարտքը պետք է համարեմ եւ անհատապես եւ իմ խոսքով
կոչ անել անայրուն ուղակի հեռանալ, որովհետև այդ է պահանջում պատմության եւ ոչ միայն պատմության, ընդհանրապես տրամաբանությունը։ Եթե մենք ուզում ենք ունենալ հնարավորություն անկումից, մենք շարունակաբար դեռ անկում ենք գնում, դանդաղ տեմպերով, բայց դա անկում է, ազատ անկում է։ Եթե մենք ուզում ենք դադարեցնել այդ անկումը եւ կրկին բարձրանալ, դրա առաջին եւ կարևոր նախապայմանը պետք է լինի լքել իշխանությունը եւ հնարավորություն տալ նոր ուժերին գալ նոր տեսլականով, նոր ռազմավարությամբ։ Իսկ դա հավասարազոր է Հայաստանի Հանրապետության հանրության շրջանում, հասարակության շրջանում հույսի առաջին արկայությունները առաջացնելը, որ կա ելք եւ այդ ելքի ուղղությամբ պետք է գնալ։ Իսկ ես առավել քան համոզված եմ, որ արագ հեռացումից հետո մենք սկսելու ենք անկումը դադարեցնելու եւ դեպի վերել գնալու քայլեր կատարել։ Այնուամենայնիվ, ինչպես պատերազմի 45 օրերին դուք շարունակում եք մնալ լավատես պանդեմյան։ Շնորհակալ եմ զրույցի հավեն ընդունելու համար։